Հաշվի առնենք, որ հեռախոսի վրա է այդ ամենը աշխատում, ինքը շատ լավ աշխատում։ Փորձարկեցինք շատ տարբեր ծրագրեր, կոնկրետ այս մի ծրագիրը շատ լավ աշխատում է այս հեռախոսի վրա, SPC-ը կոչվում ծրագիրը, որը տալիս է հնարավորություն ու հեռախոսը կարողանում է վերարտադրել բոլոր այդ ձայները։ Այս նոր հեռախոսների շարքը, բացի նրանից, որ հզոր են որպես սմարթֆոններ, նաև այստեղ ինտեգրված են այսպես հանրության մեջ, երիտասարդության մեջ կուրկ դարձած beat sound այս համակարգով, որը beat sound-ը իրենց ներկայացնում է միկրոսխեմա, չիպ, որը որ ներդրված է հեռախոսի մեջ, որը հնարավորություն է տալիս հիանալի որակ ստանալ։ Նորույթներ կան ֆոտո խցիկի, ինչպես նաև վիդեո խցիկի մասով։ Վիդեոն հնարավորություն է, այդ փոքրիկ հեռախոսը հնարավորություն է տալիս ձայնագրել full HD, այսպես 1080 կետայնությամբ վիդեո նկարահանել։